ситуация вичај, којте искапус, ајастан петуцуна, уни калик окнуцан. Калик окнуцан, зорегатат ми бам петка алнаваза наскана, зоргетан јуни амбосчакан мес сапмане ли хантире мен хорошин, инкнери сане. Сурва друцан, алнаваза петка ресурс дава урен, кој натин инвицио казар зингоракан, петка ајт сапмане ли атера урен. Искапус, дарм аспе хантире ур мехто мед меш петка манга, кој унек айсурва ија вичај. Իսկ ապագայում պետք է գիտակցենք, թե եթե ուզում ենք բոլոր այս խնդիրները դուրս գանք, ամենց պետք է և ծնելության, և ներգաղթի, և այդ նորում մնացած նրանքի զարգանք, որ կարողանանք ձևավորենք ոչ թե 2.8-3 միլիոնանոց երկիր, այլ 5-6 միլիոնանոց երկիր, այդ բոլոր խնդիրները վերցնենք ինքներս լուծենք. Հիմա այս կարելի է շատ միջոց, ինձ թվում է այլ տեղի, այլ թեմայի քննարկումը. Ինչի է այս իրավիճակը, բայց ունենք այսօրվա իրավիճակը, ինչ պետք է լուծում առաջ։ Ուզում ենք հարցնել, թե ինչ նորություններ ունես, հա՞, այն որ ռուսական զորքերը այստեղ 92 թվականից արդեն կային և իրականում ռուսական զորախումբ, ասենք կամ չգիտեմ համագործակցության զինված ուժեր, ասենք լուծում ունեին, մենք հիմա եկել է իրավական ձևակերպումները, բանակցողները բանակցել են այն, ինչ որ կարելի բանակցել։ Կա հնարավորություն օգտագործելու Հայաստանի համար հիշայերը առաջ տանելու կամ, ստեղ իմ համար ավելի շատ խնդիր է, ինչքան է Հայաստանը իսկապես օգտագործելու։ Որտեղ չմոռանանք, որ այն ձևակերպումները, որտեղ կերված են, չգիտեմ շատ ժամանակ խոսում են, այ պատերազմական ժամանակ հրամանատարությունը կփոխի, այս կփոխի, պետք է մի հարց մեզ ինքներս տանք, կարող ա՞ մենք կասկածում ենք, որ կտեսնենք հայ զինվորական, որը գիտի իր ընտանիքին վտանգ է սպառնում, իրան ասում են, դե չէ, չկրակե զենքը իր ընդեղ, մենք ուրիշ խնդիր ենք անում, չի կրակելու։ Ինձ թվում է պանու Վարդանովը իր խոսքի մեջ մի ձև է ապացուցեց, որ երբ որ գալիս է իրավիճակ, չես նայում, որ դեմ հետ կամենաց, այդ կրակում ես։ Հիմա կամ ունենք խնդիր, կամ մենք ինքներս չենք վստահելու մեր բանակին և մեր սպաներին, եթե այդ մտավախությունը ապրում ենք, կամ պետք է վստահենք ու հասկանանք, որ այն ու ամեն այնիվ ինչ էլ ընդեր գրած է, հիպոտետիկ սցենարի խնդիր է գրած։ Եկեք նենց անենք, որ այդ հիպոտետիկ սցենարը չէ։ Եվ եկեք նենց անենք, որ մաքսիմալ օգտվենք այդ հնարավորություններից։ Կա խնդիր դրաստը միասին ենք քննարկում սպառնալիքները։ Ուրեմն այդ սպառնալիքների քննարկման ժամանակ այնպիսի որոշումներ պետք է ունենք, որ լավագույնս արդիական ժամանակակի ձինատեսակները կարողանանք Հայաստանում ունենալ։ Այդ զինատեսակների շատ մեծ մասը կարող այստեղ հնարավոր չէ այլևս տեղափոխելը, կմնամ ես օգտագործում ինչքան, որովհետև երբ որ սկսում ա պատերազմ, ոչ մեկ էլ չի նայում, թե այս բանը տանկերը կարելի է հանգեցնել։ Նույն Ղարաբաղի սկիզբը ցույց է տալիս, որ շատ ու շատ տեխնիկա ուղղակի չկարողացան հանել, որովհետև ազգականից թույլ չտվեց, և հետո դա օգտագործեցին մեր ինքնապաշտպանության համար։ Նամար ասում, եկեք ոչ թե վախերով ապրենք, այդ ճիշտ գիտակցենք, թե ինչպես պետք է դա օգտագործել։ Այս տեսակետից պետք է գիտակենք այս խնդիրներ, ու սրանից հետո ցանկացած մեր բանը։ Իսկ գլոբալ հարցի իմաստով իսկապես պետք է զարգանա ֆինանսական ավելացումը, թե մենք պետք է հասկանանք, որ եթե ցանկանք, որ 4 կողմից ճշնամիներ են շարժապատված, պետք է պաշտպանենք, ով պաշտպանի։ Պետք է ուշին, եթե ուշին ենք խնդրելու, այստեղ գալու են այն ուժերը, որոնք որտեղից էլ աշխարհից էլ ծորում են, կարող են սեփական շարերը։ Այն ժամանակ պետք չի զարմանալ, ինչ ես մեկը սենց այս, մեկը նույնպես բոլորն է անելու, ինչ որ իրենց երկրի շարերն են պահանջելու։ Միակ տեսակ զինվորը, որը անելու է, այն ինչ որ Հայաստանի շարերն է պահանջում, լինելու է հայկական զինվորը։ Ուրեմն պետք է ինքներս մեծ բանակ ապահովենք, կամին դա մեր տղաներով, պապաներով, պապիկներով, աղջիկներով, մանրամասներով և բոլորով, ինչ որ պետք է, բոլորը ցանկանում են, պետք է կարողանան բաց ճակատով և ինքներս մեզ հանդեպ ազնիվ քննարկելով իրականացնել։